Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության, Հայաստանի փրկարարական ծառայության, Արմավիրի մարզային փրկարարական վարչապետ, փոխգնդապետ Արմեն Ամիրջանյան։ Ժամը 9:20, Մեծամորի ոստիկանության բաժնի հերթապահ կապիտան Սարգսյանից Արմավիրի մարզային փրկարարական վարչության դիսպետչերին եկել է ահազանգ, առայն որ հայկական ատոմային էլեկտրակայանի տարածքում ջրանցքի մեջ հայտնաբերվել է անձը չպարզված տղամարդու դիակ։ Անմիջապես փրկարարական ջոկատը իմ գլխավորությամբ մեկնել է դեպքի վայր։ Դեպքի վայրում փրկարարական ջոկատի ուժերով իրականացվել են աշխատանքներ դիակը ջրից դուրս բերելու ուղղությամբ։ Դիակը ջրից դուրս է բերվել, հանձնվել է ոստիկանության ծառայությանը։